Եղբայրը մարգարեանում է. Երբ ես ձեզ հավաքեցի այս վայրում, ձեզանից շատերը շատ բան զոհաբերեցին այստեղ գալու համար։ Այսօր ես խորհուրդ եմ տալիս ձեզ, զավակներս, եղեք քաջ և այսօր ուշադիր լսեք այն ամենը, ինչ կլսեք։ Քանզի ես ասում եմ ձեզ, ես եմ պատրաստել այս ծառայությունները։ Շատ սրտեր հեռացել են։ Այո, այսպես է ասում Ամենակարողը. քաջալերվեք։ Շատերը հեռացան և կշարունակեն հեռանալ շփոթության մեջ, որովհետև նրանք չգիտեն իմ Հոգու առաջնորդությունը։ Բայց այսօր, իմ ժողովուրդ, ես կխոսեմ ձեզ հետ իմ խոսքի միջոցով, իմ մարգարեի ձայնով։ Ուշադրություն դարձրեք այն ամենին, ինչ կլսեք։ Դուք պետք է խրատվեք այն հարցում, թե որն է իմ կամքը։ Նայեք ինձ այս վերջին ժամին, ես կառաջնորդեմ ձեզ, և ձեր քայլերը կհաստատվեն իմ կողմից, ասում է Տերը։